Ամերիա Բանկը ընդլայնում է վարկավորման հնարավորությունները փոքր եւ միջին բիզնեսի զարգացման համար։ Բանկը առաջարկում է փոքր եւ միջին ձեռնարկատիրությամբ զբաղվողներին վարկեր պարզեցված ընդհացակարգերով եւ մրցունակ պայմաններով։ Հատկանշական է, որ փոքր եւ միջին բիզնեսին վարկ տրամադրելիս Ամերիա Բանկը շեշտը դնում է ոչ թե գրավի առկայության, այլ հաճախորդի վարկունակության վրա։ Հաշվի առնելով, որ փոքր միջին բիզնեսի զարգացումը առանցքային նշանակություն ունի տնտեսության զարգացման վրա, այս տարի մենք շեշտը դրել ենք փոքր միջին բիզնեսի վարկավորման ծավալների աճի վրա։ Բացի այդ, առնդհատ աշխատանքներ են տարվում ինովացիոն գործընթացների, նոր պրոդուկտների մշակման ուղղությամբ։ Ամերիա Բանկը տրամադրում է վարկեր ոչ միայն գործող բիզնեսի զարգացման համար, այլ նաև նոր ստեղծվող։ Դրա համար Ամերիա Բանկը առաջարկում է ֆիզիկական անձանց հատուկ ներդրումային վարկեր։ Շուկայում այս եզակի վարկատեսակը հնարավորություն է տալիս ստեղծել նոր բիզնես, կատարել ներդրումներ կամ ձեռք բերել մասնակցություն գործող բիզնեսում։ Այդ նպատակների համար Ամերիա Բանկը տրամադրում է ներդրումային վարկ $100,000 սկսած։ Հավատարիմ մնալով մեր դեպի հաճախորդ ուղղվածությունը, մանրացախ ոլորտում մենք նույնպես դրսևորում ենք անհատական մոտեցում յուրաքանչյուր հաճախորդի նկատմամբ։ Շատ դեպքերում հաճախորդները չեն կողմնորոշում, թե իրենց համար որ վարկատեսակը կամ ծառայությունն է առավել նպատակահարմար։ Այդ իսկ պատճառով մեր մասնագետները իրականացնում են հաճախորդի գործունեության վերլուծություն և առաջարկում առավել նպատակահարմար պրոդուկտ հաճախորդի համար։ Որտեղից կարելի է ստանալ վարկ բիզնեսի զարգացման համար? Երևան, Վանաձոր, Դիլիջան, Քաջարան, Ստեփանակերտ։ Այդ քաղաքներում են Ամերիա Բանկի մասնաճյուղերը։ Մեր հաճախորդների համար չկա որևէ տարբերություն, թե որտեղ են նրանք սպասարկվում։ Երևանում գործող մասնաճյուղերում, մարզերում, թե Լեռնային Ղարաբաղում գործող մասնաճյուղերում։ Հաճախորդների սպասարկման որակը մասնաճյուղերում ոչնչով չի տարբերվում գլխամասում սպասարկման որակից։ Արսեն Կատվալյանի խոսքով, հաճախորդը կարող է ստանալ վարկ իր բիզնեսի առաջընթացը ապահովելու համար Ամերիա Բանկի ցանկացած մասնաճյուղում։ Գործող հատուկ ծրագրային ապահովման շնորհիվ բանկի մասնագետները հաճախորդի վարկը ձևակերպում և տրամադրում են հավասար պայմաններով բոլոր մասնաճյուղերում։ Լիլիթ Ասլանյան, Վահե Սարգսյան, Արմնյուս։